Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք ազգային ժողովի ամբիոնից հերթական անհասկանալի հայտարարությունն արեց, ասելով, թե մենք 30 տարի ապրում ենք մի երկրում, որը կադաստրի վկայական չունի։ Հայաստանը որպես պետություն իր բազմահազարամյա գոյության ընթացքում երբեք կադաստրի վկայական չի ունեցել։ Եթե ինչ-որ մենք ուզում ենք անենք ստացվի, մենք պատմության մեջ առաջին անգամ կստանանք կադաստրի վկայական։ Ըստ էության Փաշինյանն իր այս հայտարարության ոչ միայն կասկածի տակ է դնում Հայաստանի գոյությունը որպես իրավական պետություն, այլ հերթական անգամ հիմք է տալիս Ադրբեջանին, որպիսի նոր տարածքային պահանջներ ներկայացնի Հայաստանին։ ArmLur-ը այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից հետաքրքրվեց, ինչպես կմեկնաբանեն Փաշինյանի այս հայտարարությունը։ Արդյոք չեն կարծում, որ նման հայտարարություններով նա թույլատրում է Հայաստանի դիրքերը բանակցային գործընթացում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները սակայն խուսափեցին մեկնաբանել վարչապետի հայտարարությունները։ Վարչապետը արդեն իր հայտարարությունները արել է, ես չեմ պատրաստվում մեկնաբանել։ Ինչո՞ւ կարծում, որ նման հայտարարություններով հիմք են տալի, որ Ադրբեջանը նոր պահանջներ ներկայացնի։ Ներողություն։ Իմ մասով ինքը սխալ արտահայտություն է, հայտարարություն է արել, ու ձեր թիմը նույնը չի։